Նարգիլի գործընկերներ, ինչպես ձեզ հայտնի է, այս գիշեր ժամը 3-ի կողմերը Ադրբեջանի զինված ուժերը ստադրիչ գործողությունները ձեռնարկել Լեռնային Ղարաբաղի հետ շփման գծի ողջ երկանքով։ Սա 94 թվականի զինադադարի հաստատումից հետո ամենախոշորամասշտաբ գործողություններն են, որ փորձեցին իրականացնել և հիմա էլ փորձում են Ադրբեջանի զինված ուժերը։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի ժամանակին և արհեստավար գործողությունների շնորհիվ հնարավոր եղավ իրավիճակը վերցնել լսկողության տակ, և ոչ միայն իրավիճակը վերցնել լսկողության տակ, այլ նաև զգալի կորուստներ հասցնել հակառակորդի։ Ընդ որում հակառակորդը այդ ընթացքում օգտագործում էր ռազմական օդուժ, հրետանու բոլոր տեսակները և բոլոր տիպի զրահամեքենաները։ Կորուստները հակառակորդի ինչպես օդուժի, այնպես էլ հետևակի ու զրահատեխնիկայի զգալի է։ Մենք էլ ունենք կորուստներ, այս պահեդրությամբ 18 զոհում ենք և 35-ի մոտ վիրավորներ։ Միացյալ Նահանգներից վերադարձի ճանապարհին պարբերաբար իրավիճակը ինձ զեկուցվել է և համարում են, որ ընդունած որոշումները տեղին են, անհրաժեշտ և ճիշտ։ Հայտնի է, որ Միացյալ Նահանգները է գնացել մասնակցելու միջուկային անվտանգության գագաթնաժողովին և այդ գագաթնաժողովի շրջանակներում հանդիպումներ եմ ունեցել փոխնախագահ Բայդենի և պետքարտուղար Քերիի հետ։ Նրանց կոչ եմ արել, որպեսզի սաստեն Ադրբեջանին չխախտել հրադադարի կանոնները։ Բայց, ինչպես տեսակ, այդ հանդիպումից ընդամենը մի քանի ժամ հետո տեղի ունեցան իրադարձություններ, որ դեռևս հայտնի չեն, թե ինչի կվերաճե։ Այս պահին սադրանքները շարունակվում են, հյուսիսում և հարավում կա որոշակի լարվածություն, բայց ինչպես ասեցի, Լեռնային Ղարաբաղի զինված ուժերը վերահսկում են իրավիճակը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը գործում են նախապես մշակված պլանի և որոշակի նախարարություններ, կարծում եմ, առանց աշխատաժի, առանց ավելորդ լարվածության պետք է անցնեն ուժեղացված աշխատանքի, ուժեղացված ծառայության, ինչպես նախատեսված է մեր ծրագրերով։ Միջոցներ են ձեռնարկվել սահմաններ շրջանի բնակչության անվտանգության համար։ Կարծում եմ, այդ միջոցները բավարար են։ Բայց ես համոզված եմ և առաջարկում եմ քննարկել, որ մենք մեկ քայլ առաջ պետք է գնանք և արտաքին գործերի նախարարությանը կարծում եմ անհրաժեշտ է համագործակցել Լեռնային Ղարաբաղի արտաքին գործերի նախարարության հետ և մշակել Լեռնային Ղարաբաղի հետ ռազմական փոխօգնության պայմանագիր կնքելու ուղղությամբ, անհրաժեշտ է պայմանագրի տեքստ ունենալ, համապատասխան քննարկումներ անցկացնել և ուղարկել ազգային ժողով։ Հայաստանի Հանրապետությունը լիարժեքորեն կատարելու է իր պարտականությունը Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգության ապահովման առումով։ Եվ մենք դա նաև ունենք դրա իրավաբանական իրավունքը
որտեղ ինքներս հանդիսանում ենք 94 թվականին կնքված հրադադարի համաձայնագրի կողմ։ Բացի զինվաճուժերից, իրենց գործը կատարում են մեր մյուս գերատեսչությունները, կապ է հաստատվել միջազգային կառույցների մեր գործընկերների հետ, այնուհանդերձ, ինչպես բազմաթիվ անգամ ասել են, մեր խնդիրները մենք պետք է լուծենք, և բնավ չթերագնահատելով որևէ մեկի օգնությունը։ Հիմա պաշտպանության նախարարը և գլխավոր շտաբի պետը կզեկուցեն ռազմական առումով, արտաքին գործերի նախարարի տեղակալը դիվանագիտական ջանքերի մասին